առաջիորեն 4 օր առաջ մի խումբ հայ լրագրողներով, այդ թվում նաև Աննան Իսրայելյան, որ այսօր պետք է ներկա լիներ, գտնվում էինք Էստոնիայում և այցելեցինք նաև, առիթը չկորցրեցինք, այցելեցինք նաև Դելֆի խմբագրություն և զրուցեցինք անմիջապես գլխավոր խմբագրի հետ և նա նշեց, որ իրենք մեծ հույսեր ունեն, որ հուլիսի 19-ին Մարդու իրավունքների Եվրոպական դատարանի ուրեմն ժյուրիի նիստում որոշումը կբեկանվի, քանի որ այն հսկայական մեծ նշանակություն ունի ամբողջ Եվրոպայի, ինչու՞ չէ նաև աշխարհի լրատվամիջոցների համար, և այդ է պատճառը, որ բազմաթիվ լրատվամիջոցներ, այդ թվում նաև հեղինակավոր New York Times և այլն, այդ թվում ինչպես արդեն նշեց Արփինեն, Article 19-ը խոշորագույն այդ կազմակերպությունը միացել են այդ Դելֆի պաշտպանությանը, քանի որ համարում են, որ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանի կայացրած որոշմամբ սահմանափակվում են ազատ արտահայտվելու իրավունքները, ինչպես նաև ԶԼՄ-ների ազատ գործունեության իրավունքները, և հույս կա իսկապես, քանի որ նաև ժյուրին վերցրել է այդ գործը և հուլիսի 19-ին մեկնարկելու են դրա լսումները, հույս կա, որ ժյուրին կարող է բեկանել նախորդ Տատյանի որոշումները։ Ես ժամանակս, քանի որ սահմանափակ է, մի քանի հարց հնչեցնեմ, որոնք հուսով եմ կկարողանան հեղինակները այս հարցերին պատասխանել, ինչպես է դիմողը ծանուցելու կայքի պատասխանատուներին, եթե կայքերի զգալի մասում չկա ոչ հեռախոսահամար, ոչ էլեկտրոնային հասցե։ Երկրորդը, ինչպես ԶԼՄ-ը պատասխանատուն պետք է կողնորոշվի, դա զրպարտանք է թե ոչ, ինչպես պետք է կռահի, դա դատողական գնահատական է թե վիրավորանք։ Հաջորդ հարցը, ինչպես պետք է պահանջել հեռացնել մեկնաբանությունը, գրավոր թե բանավոր, ինչպես է ԶԼՄ-ն իմանալու, որ զանգողը կամ մեյլ գրողը հենց այն անձն է, ում վիրավորել են, և եթե գրավոր, ապա ինչպես է դիմողը իմանալու, որ իր նամակը ընթերցվել է, և ինչպես է ապացուցելու, որ ծանուցումը իսկապես ստացվել է և ասենք մերժվել է։ Սա արդեն դատական ատյանների մասին է։ Եվ ինչպես ԶԼՄ-ը պատասխանատուն արդեն այս հարցը ասեցի, և վերջապես ի վերջո ինչ է լինելու այն կայքերի պարագայում, որոնք գրանցված չեն հայկական դոմեյնային գոտում, այսինքն չեն վերջանում AM-ով, չունեն կամ գրանցված են ինչ-որ անհայտ անձի անձնագրով, ենթադրենք COM-ով են ավարտվում կամ net-ով, բայց գործում են հայկական լրատվական դաշտում, այդպիսիք ևս ի դեպ կան այսօր, բայց նաև մտավախություն ունեմ, որ այս օրենսդրական փոփոխությունների ընդունման դեպքում հնարավոր է, որ կայքերի մի մասը տեղափոխվի ոչ հայկական դոմենային գոտի և շարունակի գործել այնտեղ։ Շնորհակալություն։